Ցուցադրման գլխավոր հովանավոր Defense Housing Invest. Ուղարկիր Հայաստան, Ship to Armenia. Մենք գտնվում ենք ԱՄՆ-ի ցանկացած նահանգում։ Գրանցվեք մեր կայքում եւ առանց տանից դուրս գալու ձեր ծանրոցները, փաթեթներն ու բեռները ԱՄՆ ցանկացած կետից ուղարկեք Հայաստան։ Սկանավորեք էկրանից մեր QR կոդը եւ App Store կամ Google Play-ի միջոցով հեշտությամբ գրանցվեք համակարգում։ Շահավետ հարմար պայմաններով ու ժամկետներում ուղարկեք ձեր ծանրոցը Հայաստան։ Իսկ ամեն երկուշաբթի գտեք մեր կայքում հատուկ առաջարկները։ Ship to Armenia, ուղիղ կապ հայրենիքի հետ։ Ես հասկացա ինչ եք ասում։ Հիմա ուշադիր լսեք ինձ։ Ես փաթաց ունեմ ձեր գործերը, ձեր գործարքները։ Այդ 5 միլիոն դոլարը Ռուսաստանի հայերի կողմից ուղարկվել էր պատերազմում տուժած զինվորի համար։ Դուք տեղյակ եք դրա մասին։ Չէ։ Որտեղից իմանայինք։ Անես որ Պալյուբոմը մենք այդ փողը հետ ենք բերելու։ Ու ավելին ասեմ, ով որ հայ զինվորի փողը կերել է, բռնելու ենք ու դաժան նակազատ ենք անելու։ Աննդ ի՞նչ է։ Վաբշոտ է քուրս, բենիկա, բայց 5 ամսականից բետոն եմ ասում։ Հա, բետոնը դու ես։ Լսել եմ քո մասին։ Չարբախի տղա ես, չէ՞։ Հա, ցավը տան։ Չարբախ ծնվել, Չարբախը զարգացել եմ։ Լսի աչքիս, դու են մեր Չարբախցի կյաժին էլ կիմանաս։ Հա, ոչ չէ գիտեմ, կյաժը մեր մեծ աղբերն է։ Պարզվում ա Զորաբն ու Կարուն լավեր իրար ճանաչում են, բայց ձև են տարի յանիմ իրար հետ հակաց են, սաղիս աչքին թոզ են փչում։ Կարող ա, ով գիտի։ Այ հիմա ջոգեցի, լավ է մեզ կերցնում են, որ իրար հետ չունեն։ Կխնդրեմ ձեր չափերի մեջ մնալ եւ ինձ դուքով դիմել։ Ես եկել եմ իմ պաշտպանյալի շահերից ելնելով։ Գիտեմ, Մայրամ, ուղղակի չեմ կողնորոշվում։ Քո պաշտպանյալը հանցագործ Կարոնա, թե իր զինվոր Բետոնա։ Պարոն Սարոյան, առաջարկում եմ դադարենք այս դատարկաբանությունը։ Շատ արագ ազատում եք իմ պաշտպանյալին, հակառակ դեպքում ես կդիմեմ դատախազին։ Դե իհարկե չեմ կասկացում, բայց ձեզ համար զզվելի չի քաղաքում պաշտպանել ամեն մի թափ թփուկի և հանցագործի։ Աբո, դու Սուրիկին ինձ վստահում ես, չէ՞։ Դայ ցավը տանեմ, ճիշտ ուզում ես իմանաս, ես մենակ ինձ եմ վստահում։ Լավ, լսիլը, հիմա ես քեզ մի բան եմ ասում, ու տենց էլ կանես։ Քեզ նորմալ պահի, Լարա։ Առաջինը Արան դու ես,
Երկրորդն էլ դու այդքան կաս, որ քրոջս նեղացնես։ Արա, ես քեզ ասեցի քեզ նորմալ պահի, այդ ձի, կթամբեմ վրետ։ Դու ոնց որ տեղը չես բերմում հետ ես խոսում, արա, հեսա ես կթամբեմ քեզ։ Գրախ! Երևանում հյուսիս հարավմայրուղու հարևանությամբ շուրջ 140 հեկտար հողատարածքի վրա մեկնարկել է ամենախոշոր թաղամասի կառուցման աշխատանքները։ Թաղամասն իր մեջ ներառում է բնակելի և հասարակական նշանակության շենքեր, ինչպես նաև հիմնվելու է կենսական նշանակության անտառ պուրակ։ Թաղամասում կառուցվելու են տարածաշրջանային նշանակության բիզնես կենտրոններ, հյուրանոցներ, մարզառողջարանային, սպորտային համալիրներ, առևտրի և ժամանցի կենտրոններ, գերժամանակակից բազմապրոֆիլ դիագնոստիկ կենտրոն և ուռուցքաբանական հիվանդանոց։ Բնակիչների քաղաքակիրթ և հարմարավետ կենսակերպի կազմակերպման նկատառումներով շենքերի առաջին հարկերը նախատեսված են ծառայելու որպես սրճարաններ, ռեստորաններ, մանկական ժամանցավայրեր, կենցաղ-սպասարկման տարաբնույթ օբյեկտներ։ Բնակելի միկրոշրջանն ապահովված է լինելու ուսումնակրթական և մշակութային առաջին անհրաժեշտության սպասարկման հաստատություններով։ Մանկապարտեզներ, դպրոցներ, պոլիկլինիկա, դեղատներ, կապի բաժանմունքներ և բանկերի մասնաճյուղեր։ Թաղամասի սահմաններում հիմնվող շուրջ 20 հեկտար մակերեսով անտառ պուրակը, ջրային ավազանները, բակային տարածքների կանաչապատ տարածքները թաղամասին ապահովելու են էկոլոգիական բարձր ցուցանիշներ։ Defense Housing. Այստեղ դու տանն ես։ Սա առաջին տեսահոլովակներ, պետք է ասել, որ սա անչափ կարևոր նախագիծ է, և այս տարածքի, նորակառույց տարածքի 80%-ը պետք է կանաչապատվի։ Ես կարծում եմ, որ նման տարածք կանաչապատելու համար ջրի մեծ ծախս է պահանջվելու։ Այդ հարցը արդեն լուծված է, ամբողջ տարածքի ջրագծերի կառուցումը արդեն սկսված է։ Կարելի է։ Ներս արի աղջիկս։ Մենք քեզ էինք սպասում, աղջիկս։ Հաջորդ հոլովակը պատրաստ է։ Իհարկե, սա է։ Իսկ առաջին հոլովակը հավանեցիք։ Հա, շատ լավ է, շատ։ Իսկ ինչ տեսակի ծառեր են լինելու։ Շատ տեղին հարց տվեցիք։ Ասեմ, որ հիմնական ծառատեսակները բերված են Իտալիայից, սոսիներ, լինելու են նաև եղևնիներ։ Դա լավ է։ Ուզում եմ տեղեկացնել, որ ծառերի առաջին խմբականակը արդեն տեղադրվում է։ Եվ նախատեսված կենտրոնական այգի պուրակը շահագործման կհանձնվի այս տարվա վերջ։ Սարոյան, հիմա ինձ դու ոնց ես բացատրելու քո այս աշխատողների անպետ աշխատանքի համար։ Այդ աշխատողները ում ուզես բռնում են, բերում են, առանց հիմքի, հետո խայտառակ են լինում։ Հետո քեզ դուր ա գալիս, որ մարդում բռնում, բերում եք, հետո ադվակատը գալիս ա ու վերցնում տանում ա, որտեղ հիմքեր չունեք, առանց հիմքերի եք բռնում։ Միխայլիչ, իմ աշխատողներն են, ու ես ինքս եմ պատասխան տալու իրենց համար։ Դե անփորձ են, շտապել են մի քիչ, լինում ա էլի։ Պետք ա նման բան այլևս չլինի։ Խելքներդ, գլուխներդ հավաքեք ու աշխատեք։ Այդքան սպանություն հավաքել եք գլխներիդ, հետո… Խոստանում եմ, որ ամեն ինչ կանեմ, որ բացահայտեմ այդ սպանությունը։ Իսկ այդ տղերքիդ մարդա մի հատ դուշ կտաս, ու թող մարդա մի հատ էլ զեկուցագիր գրեն։ Հայկազ մոտերը պայի,
Բռնի արևոտերը։ Հանելես պասեք ես սպեջի ուլը մետ աղոթեմ։ Պապան, պապան, քեզ, գնաս բարով։ Հավայ հայք աս։ Մեկ, երկու, իրեք, գնաս մետով։ Ողորմի, այլո, սադախլո, հելանք։ Միխայելիչ, խնդրում եմ քեզ, արի է ձև բան չանենք, եթե պետք է, ինձ տուր տուր, բայց տղերքին բան չանենք։ Սարոյան, խես տենց պաշպանում դրանց։ Ասեմ, տղերքը դեռ նոր են, ինտուզիազմով աշխատում են, դե իմը սխալվել են, ուղղակի որ դուրս տանք, կարող է կոտրենք, դրա համար եմ ասում, ավել լավ է ինձ տուր, չկոտրենք էլի, գիշեր ցերեկ ստեն, հետո գիտես ինչքան դժվար է այսօր կադր ճարելը։ Միխայելիչ ջան, դու մենք էլ ենք ջահել լավը, մենք էլ ենք սխալներ թողը, ես ոնց պետք է խոսել եմ հետները։ Լավ, գնա, գնա աշխատի։ Սվերսնեմ ետս։ Բայ Սոնա ջան, ես է սուրճը, Անուշարա։ Այ, նենց ուրախ եմ չես պատկերացնի։ Սիրտս մի տեսակ հանգիստա, որ երկու աղբերս էստեղ են։ Երջանկությունը։ Ձեր հարսանիքն է կկազմակերպեինք, ճող սիրուն հարսանիք, մի հատ ընտիր քեֆ կանեք։ Էյ, Սատ ջան, գիտես ես չեմ ուզում, բայց այդ նույն բանը կարաս աղբորը տասես։ Չնայած հենց դու էլ կարաս ասես։ Սատ ջան, խնդրում եմ էլի, ասա, նենց եմ ուզում հարսի շորհակնեմ, դե ծվածիպնին կգնանք էլի, հարսանիք շատ եմ ուզում, այդ կյանքում մի անգամը։ Ես Արամի հետ կխոսեմ, այս երկու օրը ամբողջը կկազմակերպեմ, դու հանգիստ ես։ Թե ոսա ինչ եմ թողում ձեր վրա, ես ինքս ամբողջը կկազմակերպեմ։ Հասած ջան, հարսանիք կանենք, կակրաս երկու եղբայր կբարիշեմ, սրանից էլ լավ առիթ։ Հլ ես վերցրու խմենք, ես այս կմտածեմ։ Տես ոնց օգնեց։ Մի անգամից միտքս եկավ է տամբում։ Շատ լավ բան ես ասում, հարսանիքը կազմակերպենք, զորաբին էլ կդարձնենք քավոր։ Տեսնեմ ոնց է դեռնելու։ Ոյո, օպրես դու։ Այ, ես հարսու տալես, ինչ գաղտնի ծրագրերը քննարկում, բրևդ քուրս, ոնց եք։ Կյանք, բայց իմացար ինչ պլան ենք մշակել, մեկ զարկով սպանելու ենք երկու նապաստակ, համ բարի շասնելու ենք Սորաբին ու Արամին, համ էլ հարսանիքն ենք կազմակերպում, հմ, լավ ենք մտածել։ Չէ, դուք խելացի չեք է, դուք շատ խելացի եք։ Դա մաշնի կոգիտ է։ Մալածեց, մալածեց։ Անջոն։ Բարև Անդրանիկ։ Բարև։ Ո՞նց ես։ Սենց էլի։ Այդ սրանց դու ես կանչը բերես տե։ Չես, մի ժաման ստացնց տե։
Կարո, էս ի՞նչ կայեք նստել եք ստեղ։ Կանացի սալոնա։ Ապեր դե լրված ենք էլի։ Չէ, հասկացա։ Կարո՞ղ է գիտես ձեր հայաթի բիսետկենա։ Լրվածը ո՞րն է։ Ապեր, չեմ ջոգում ասացըդ։ Արա, եկել եք կանացի սալոն իրեք տղով, որ ինչ անեք։ Եկել եմ, որ ոտերս թրաշեմ։ Արա, ոնց լկտի եղել ես, ոտենց է մնացել ես, բան չի փոխվել։ Սլավա, տեղիցս չհելն եմ, հա։ Հա, ասենք, որ հելա ինչ։ Արա, որ հելա, ես թզբեխով ենքան կտամ ճակատիտ բիզնեսի մեջ տակ կտաս։ Տենում ես ես մկրատը, ես կոխեմ են սաղլեմ աշկըտ, մաքրվեք լստից։ Լավ, հլետ սաղ հեջ, դու են ասա, այդ ձեռիտ մկրատով կարում ես թևիս տակի մազերը կտրես։ Հելը մի ռոպե, դու ինձ, իմ սալոնից, ասում ես հելու գնա։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացուն նեղացնում ես, այդ որ օրենքով։ Ես պաստորեն քո սալոնն է, հա։ Այո, խիչը գիտեիր, աղբերդ նվիրելա Մարետին։ Լսի, արա, հետիք աստե տիտիրիտ նրանես։ Վերջի անգամ եմ ասում, կոխ եմ աշկատ։ Հմի հելնում եք ես իրեքով, ու ս**ք եք լնում ստուց։ Լավ, լավ աղբեր, մի ջղայնացի ու մի տաքացի։ Մենք կուլտուրական մարդիկ ենք, սա հասկանում ենք, քոնուման աբորիգեն չենք։ Բայց մի օր գերեզմաներում կհանդիպենք, վեր կացանք։ Սրանք հավակի դու էլ ավին։ Վալյար, զանգում եմ, չի պատասխանում, հեռախոսը անջատված է։ Կարինը ջան, դի ասեցի էլ երևի մի տեղ գնացել է, տղայա մի անհանգստացի կգա։ Ախր սիրտս անհանգիստ է, ինքը որ մի տեղ գնում էր, զանգում էր։ Միա դու էլ զանգիր, հետաքրքրվի ուրա։ Կարինը ջան, ասեցի հանգստացի, չէ, երևի մի տեղ գնացել է, աղջիկ բանը տեսե գլուխը կորցրել է, գիշերը այնտեղ մնացած կլինի։ Հեսա, անջատված է։ Կարինը ջան, հելա մի հատ Սոնայի հետ խոսա, կարող է իրան զանգել, ինքը տեղյակ է։ Ապրեք դուք, շատ լավ բան եք մտածել, ես էլ իմ հերթին կխոսամ տղերքի հետ, քուրս ուժեղ հարսանիք ենք անելու, ուրախանալու ենք նորդես։ Ալո, Սոնա, հա մամջան, որտեղ ես, Արամենց տանն եմ մամջան, ինչ պատահել, ձայնդ դուրս չի գալիս, չէ Սոնա ջան, Արկադիկը քեզ հետ խոսել ա, երեկ եմ խոսել հետը, ինչ պատահել, գիշերը տուն չի եկել, մտածեցի կարող ա քեզ հետ խոսել ա, զանգում եք իրան, հա զանգում եմ, անջատված ա, դե երևի հեռախոսը նստել ա, մի անհանգստացեք, ես էլ կփորձեմ զանգել։ Լավ, լավ Սոնա ջան, լավ։ Սոն ջան, ինչ ա եղել, հո բան չի պատահել։ Չէ, բան չկա, տանից էին։ Չէ, Սոնայի հետ էլ չի խոսել։ Լավ, հանգստացիր, ես հիմա մի բան կանեմ, կգտնեմ դրան, դու հանգստացի։
Գերաս մամելիչ։ Պրիվետ։ Պարինա Սուրջա, պարինա ցալոտա։ Ես իմ կոֆենա։ Քունա, քունա։ Գիտեի գալուս հենց նոր բերել են տակա խմի։ Հո մարդ բան չի խմել։ Եա։ Արա դեմ մեծ արուստելն էլ լավ բան այլի։ Կարին սերո փիչլներ, կա սերո դուք բուրժու չեք։ Եա, դավո, չճանաչեցիր։ Այս արդեն պատպարգովնիկ ես։ Ճանաչեցի, ոնց չճանաչեցի, Սուրջ ջան։ Ես աշխատել եք, հա իր արդ ոնց որ։ Հա, սկզբի ժամանակ օպեր ենք եղել։ Հը, Դավ ջան, ինչ կա, ոնց ես։ Որ նստես, կիմանաս ոնց եմ։ Այս ենց ամբողջ կյանքը ախմախ-ախմախ դուս տվեց, դրա համար հիմա քո կլիենտն է։ Լավ, Դավո, ազատ ես, դու գնա քո մոտ։ Գերաս, սրանից զգուշ եղ, եսի ապասն է ֆիգուրա։ Հասկացար։ Հա, այն թեմայից ինչ կա։ Հիշում ես են վերջի թեման, որ խոսում ենք։ Մոտդ մաքուրա, չէ՞։ Արա, հա, այ ախպեր, արխային ասա, ո՞ր թեմա։ Արա, դեն վերջ անգամ, որ խոսում ենք, էլի։ Հա, լավ, հիշա։ Ինչ կա այդ թեմայով, նորություն բան կա։ Նորություններ ու որոշակի գործողություններ ա պետք։ Դե պետք ա, ուրեմն կանենք, բայց ինչ։ Դե լսի, տես ինչ ենք անում։ Միխայելիչ, ես քեզ լսեցի, բայց իմ կարծիքով դու օբյեկտիվ չես։ Պարոն նախարար, ես երբևիցե ձեզ առիթ տվել եմ նման կարծիքի լինել իմ մասին։ Ռուբեն, դու ինձանից մի նեղացիր, ես քո օբյեկտիվության վրա չեմ կասկածում, բայց ինձ էլ հասկացիր, ես որպես նախարար համակարգի տարբեր աշխատողների կողմից ստանում եմ համապատասխան ինֆորմացիա, այդ թվում նաև քո լյուբիմչի Կարամի։ Սուրիկ, ինչքան հասկացա, Գալոյանի սպանության բացահայտման աշխատանքները մտել են փակ ուղի, հա՞։ Ինչ պատճառով։ Պարոն նախարար, ես ձեզ չեմ կարող ճշմարտությունը չասել։ Մեր հիմնական կասկածյալը հանդիսանում է Երևան քաղաքի քրեականի պետի Արամ Սարոյանի եկվորյակ եղբայրը։ Արամի եղբայրը մի քանի անգամ սպանության համար դատապարտված անձ է, բնակվում է Ռուսաստանում, բայց ես հիմա ձեզ ավելի կարևոր բան ունեմ ասելու։ Սարոյան Արամի եղբայրը, Զորաբը, Ռուսաստանում հանդիսանում է որպես օրենքով գող։ Նույնիսկ այդպես, հա՞։ Պարոն նախարար, նայեք այս նկարներին, նկարներում Զորաբնա Ռուսաստանում տարբեր գողերի հետ։ Նմանատիպ եղբայր ունեցողը մինչև հիմա զբաղեցնում է Երևանի քրեականի պետի պաշտոնը։ Լսում եմ։ Սարոյան Արամի անձնական գործերը բերեք ինձ մոտ։ Շարունակիր, հետո։ Բանն այն է,
որ զարմանալի զուգադիպություն է եղել։ Զորաբի Երևան գալը Գալույանի սպանությունն է։ Եվ մի բան էլ կա, պարոն նախարար։ Գալույանի դիակի վրայից հայտնաբերվել է Զորաբի, այսպես ասած, վիզիտին կարտիչքան, Խաչիվալետ խաղաքարտը։ Ոնց, այդ տականքը վիզիտ կայլ ունի, ուրիշ ինչ ունեք ասելու։ Այո, պարոն նախարար, ես ունեմ մի քանի ինֆորմացիա, որ ուզում եմ փոխանցեմ ձեզ։ Պարոն նախարար, ինչ ասել է Լյուբիմչիկ։ Ես այդ տղային գնահատում եմ որպես ազնիվ պրոֆեսիոնալ ու չոտկի օպեր, որը հարկ եղած տեղը չի վախենում պատասխանատվություն վերցնել իր վրա։ Այդ պատասխանատվության մասին շատ ճիշտ դիպուկ և ժամանակին հիշեցիր։ Այդ քո գովաստ տղեն, իմ կարծիքով այնքան էլ իր պրոֆեսիոնալ կարողությունները ներ չի դնում գործը բացահայտելու համար։ Իմ կարծիքով այդ տղան իր գործում շատ կաշկանդված է ու կողմնական։ Այնպես որ Ռուբեն, իմ կարծիքով եկել է ժամանակը Երևանի քրեականի պետի նոր թեկնածուի մասին մտածելու։ Պարոն նախարար, ես ձեզ խնդրում եմ, պետք չէ նման որոշումներ ընդունել։ Այս սպանությունը միայն Արամը կարող է բացահայտել։ Ես պատասխանատու եմ նրա համար։ Լավ, Միխայելիչ, թող քո ասածը լինի, բայց հիշի, որ պատասխանատվությունը վերցնում ես քեզ վրա։ Իսկ հիմա ազատ ես, կարող ես գնալ։ Լսում եմ։ Լսի, Չուկո, մի հատ հարց կա հետդ մեծահարուստ տղա։ Ասա, լսում եմ, քաղաքի սարսափելի տղա։ Ապեր, Վասիլը ես կազինոյում փայա, թե պրոստը կրիշա։ Չջոգի, արա, ես ինչ հարց տվիր։ Չէ, դու մի անգամից հետևի Թաթերի վրա մի կանգնի, քո օգտի համար եմ հարցնում։ Էդ ինչ մի սիրտդ լցվել է իմ անդեպ։ Ախպեր, ես գիտեմ, որ դու շնորհքով, կարգին խելքով տղա ես, ու գիտես ում հետ ոնց շփվես։ Ախպեր, մի քիչ հեռվից ես գալի, բայց համո մտքինդ ասա, կարող ա ուզում ես փայ մտնես։ Խիչ է որ, ախպեր, փող չունեմ, կապեր չունեմ, քան է ձեր գմփռաղվեսը։ Էդ Վասիլի հետ ես։ Տողա, հենց դրա։ Ապեր, այսօր ժամանակները փոխվել ա, հլը տես ինչ ճահերներ են տվիժենի անում, խի դրանք պակաս կրիշ կարանալն են քեզ։ Լսի, կարո, ես ուրախ եմ քո համար, որտես կապեր ունես, տվիժենի ես անում, բայց մտքովդ ի՞նչ է անցել, որ սենց առաջարկես ինձ անում։ Բա ասում ես, հարգում ես ինձ, հետ քո առաջարկը շոպլիկներին են անում, ոչ թե իմ նման թասիբով տղեկին։ Մի րոպե, ապեր, բայց ինչ վատ բան եմ ասում քեզ, որ սենց վիրավորվում ես։ Ախպեր, դու պատկերացնում ես, հիմա ես քո առաջարկ ընդունեմ, Վասիլի վրից թռնեմ ու սկսեմ քո հետ աշխատել, ու անցնի ինչ-որ մի ժամանակ, մի հատ քեզանից ավելի ուժեղ տղա գա իմ մոտ, էլի առաջարկ անի, էլի ընդունեմ։ Էդի ճիշտ ա։ Չէ, ախպեր, դու պրոստը ինձ ճիշտ չհասկացար։ Չէ, կարո, դու ինձ ճիշտ հասկացար, ես է քեզ։ Արի ես խոսակցությունը մեր մեջ մնա ու փակվի էդա։ Չուկ ջան, ախպեր, հալալ ա քեզ, ներող կլնես խոսակցության համար, դու ճիշտ կյանքով ապրող տղա ես, այն ինչին էլ որ ձգտում ես, հասնելու ես։ Հեղավ, կարո,
հասկացանք իրար։ Սորաբ ջան, իմ ջոգելով ստա երկու տարբերակ կա։ Կամ զակազը վերևից է եկած, կամ ընկյոր կարոնա։ Բայց իտոգում ոնց ջոգում եմ, եթե դաժը զակազը վերևից է եկացած լինի, պալյուբոմ ու կարոնա։ Լտեսովա։ Ոնց ես Զորաբ ջան, նորմալ Գևոր ջան, դու ոնց ես, ինչ կատանա? Սովորական, Զորաբ ջան, ասեցի գամ մի հատ քեզ տենամ, հետո մի հատ ճիշտն ասաց հետդ խոսալու բան կա։ Ասա Գև ջան, հո բան չէ եղե։ Զոր ջան, ճիշտն ասաց անձնական թեմա է այդտենց։ Հոտունը պրոբլեմ չկա, կարող ասա թե այդ հարցում ես։ Չէ, չէ, ցավը տանեմ, ինչ պրոբլեմ պիտի լինի, Սաթանի ցավը տանեմ, Աստված ինձ ինձ աղջիկա տվե, որ էլ չասաց։ Դե ասա Գև ջան, ինչ կա։ Պրիվետ, Սան ջան։ Պրիվետ։ Ո՞նց ես։ Ինչ է եղել, ինչ ես տխուր։ Արկադի տուն չի եկել։ Տուն չի եկել, կգա։ Դրա համար պետք է տխրես։ Հեռախոսը անջատած է։ Վայ, Սան ջան, անջատած է, կարող եմ նստել լավ, կմիացնի։ Արի, արի։ Բարև ձեզ։ Եո, Արամ ջան։ Բարև ձեզ, Արամ ջան։ Բարև ձեզ, նստիր։ Արամ ջան, ինչ կուզես։ Մի հատ սուրճ։ Հա։ Արամ ջան, ջուր խմա։ Ձեզ վալերն ինչ ա եղել։ Դե, Արամ ջան, արդեն մի քանի օրա Արկաջիկից լուր չունենք։ Դե երևի միտեղ գնացել է, կգա էլի։ Դե հասկանում եմ։ Մեքենայով, ա՞։ Հա։ Լավ, հեսա կհանձնարարեմ, թո մեքենայի տվյալներով գտնեն որտեղը։ Պրոստը տղայա է, նի հանգարց մի տեղ չլինի, գնան բրնեն խայտարակ լինի։ Ախր, Արամ ջան, ինքը մի զանգում էր։ Լավ, արի մի քիչ սպասենք, եթե կապի դուրս չգա, նոր ես կզբաղվեմ։ Լավ, Արամ ջան։ Ուշադրություն, Շահավետ առաջարկ Ship to Armenia ընկերության կողմից։ Այսուհետ գրանցվելով մեր կայքում դուք կստանաք կուտակային քարտեր։ Ձեր կուտակած բոնուսային միավորները կարող եք օգտագործել ԱՄՆ-ից Հայաստան բեռնափոխադրում իրականացնելու համար։ ship2armenia.com ժամանակակից բեռնափոխադրում։ We'll be right back.
Thank you.